Փետրվարի 3-ին ոստիկանության մեծամորի բաժնում Տարոնիք համայնքի մի բնակիչ հաղորդում էր տվել, որ իր էլեկտրոնային դրամապանակի հաշվից գումար է հապշտակվել։ Փետրվարի 2-ին քաղաքացուն SMS հաղորդագրություններ եկել, որ էլեկտրոնային դրամապանակու ապակա գումարի 5 դպատիկի չափով տրամադրվում են վարկեր, եւ որ այդ գազམ་կերպությունը վերահսկվում է կենտրոնական բանկի կողմից։ Դրանից հետո հաղորդագրությամբ քաղաքացուս պահանջել էին գաղտնաբառ, ինչն էլ նա հայտնել էր։ Գաղտնաբառը տրամադրելուց հետո ոչ մի այն չեր ստացել վարկը։ Այլև էլեկտրոնային դրամապանակու մարկա 300.000 դրամը ելքագրվել էր։ Փաստի արդիվ հարուցվեց քրյական գործ։ Ոստիկանության մեծամորի բաժնի ծառայողները համագործակցեցին քրյական ոստիկանության եւ Արմավիրի մարզային վարչության ծառայողների հետ։ Բացված որ հանցագործությունը կատարել է Երևանի 26-ամյա Մի բնակիչ։ Ճշտված նաեւ որ նա գումարը կանխիկացրել էր Երևանի սուպերմարկետներից մեկում։ Մարտի 3-ին 26-ամյա Երիտասարդը հայտնաբերվեց ու կասկածանքով Գերմանիա ենթարկվեց ոստիկանության մեծամորի բաժին։ ಈ ಮಾರ್ಜային քնչական վարչությունը խոստովանեց կատարածը։ Հանգամանքները նախakhնությամբ պարզվում են եւս մեկ անգամ զգոնության կոչ են կանում երբեք որևէ եղանակով մի դրամադրեք ձեր անձնական տվյալներն ու գաղտնաբարերը։ Կասկածելի ցակում ունեցող գազམ་կերպություններին կամ անձանց հանցագործության զոհ չդառնալու համար։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած տվյալ վճռով